Նինոսմին դա է շրջանում գտնվող կենտրոնական աղբանոցը, որտեղ հավաքվում է երկու շրջանների կենցաղային աղբը, ամեն տարի գարնանամուտի մեծ խնդիր է առաջացնում աղբանոցի հարակից Ջիգրաշեն գյուղի համար։ Պոլիեթիլենային տոպրակները տարածվում են գյուղի համայնքին պատկանող արոտավայրերով ու հողատարածքներով մեկ, որը կարող է պատճառ հանդիսանալ ինչպես անասունների սատկելուն, այնպես էլ բնակչության հակահիգենիկ վիճակ ստեղծելուն։ Մուսարին համար ես մեր մալինգեսը մեր Ջիգրաշենում ապրանք են, այլոր 70% սաղ ցելեֆան է, փորերը սաղ սատկին է, այդ իմ մուսարնոցը բարձր պակվի դիմ իր եղին, մի այդ եգ է, ես ալ մի անգամ կան հոգու ասել եմ սաղնայիք էլ են, բայց մեր եղացիկա կեզից եմ, որ պատեմ դա գզեցինի, մի ենք անաստնաբարտուն ուշ գզմայց ունիք Վրաստանի ինչ, մի անաստնաբարտունը կարտոլ է, կարտոլնա չի, երտա անաստնաբարտունը կովեր է գ Աղբանոցի բացման օրից այս խնդիր անհանգստություն է պատճառում տեղի բնակչությանը, ամեն տարի կազմակերպվում է շաբաթօրյակ, տեղի ղեկավարության մասնակցությամբ, բայց այնուամենայնիվ խնդիրը չի լուծվում։ Զրուցելով Ջիգրաշենի գյուղապետ Արա Հովանիսյանի հետ, պարզեցինք, որ երկու շրջանների համար նախատեսված աղբանոցը հանդիսանում է սեփականություն, խնդրի լուծման համար բազմից սեննամակով դիմել վերինացյաններ, բայց դեռ լուծում չկա, սպասում են պատասխանի։ Ջիգրաշենի աղբանոցին վերաբերվող տեսանյութեր բազմից ենք նկարահանել, եղել է շրջանի վերադասի միջամտություն, բնակիչների բողոք, խնդրանք, պահանջ, սակայն աղբանոցը մնացել այն վիճակին, ինչպիսին առաջ էր։ Երկու շրջանների կենցաղային աղբից առաջնահերթ տուժում են ջիգրաշենցիները, տհաշ տեսարանի հանդիպում զբոսաշրջիկները։ Իսկ միջազգային նշանակություն ունեցող ճամփա է, հազարատ տուրիստ կասնի այստեղ։ Իսկ ինչ է փերել ճամփունգուց ցրել են։ Աղջկալեն ինչ է փերել այստեղ լսնի։ Բագդանովկան քիչ աղջկալեննա կփերել։ Իրենք իրենց համար ողջ ունին, ամեն ռայոն թող իրեն հող հատկացնել լսնեն։ Դե այդի գե մեր բողոք կնոջ այս ցելաբանները չալի մտի մուսը կան բաբշայ այստեղ ցանոս մտի։ Մեր վերին տերիտորիան է։ Աղբանոցի գործակալությունը կարգավորում է Կոշտ Թափոնների կառավարման ընկերությունը, որի ներկայացուցիչ Գուրամ Կեկիշվիլիի հետ այսօր ունեցանք հեռախոսազրույց, ինչպես նշեց վերոնշյալ ընկերության ներկայացուցիչը, մաքրման աշխատանքների մեկնարկն արդեն տրված է, մոտ օրերս աշխատանքները կավարտվեն, այնուհետև կիրականացվեն աղբածածկման աշխատանքներ։ Да, они сегодня вот начали это очищение, очищают уже. Сегодня начали и несколько дней, ну, завтра или послезавтра, наверное, закончат. Ну, скорее всего, завтра. Ну, какие там, вот, очищают от целлофана, там, от, не знаю, там, бутылки там. Ну, обязательно закроем, уже начали закрывать вчера, потому что сейчас там вода стоит, где мусор, и трактор не может хорошо работать. Տեղի իշխանությունը խոստացավ աջակցություն Ջիգրաշենի բնակիչներին մոտակա շաբաթօրյակի ընթացքում լրացուցիչ կմաքրվի տարածքը թափոններից։